այս եկեղեցի է, որ ներքևի հատվածը կարծես վիկինգների նավ լինի, վերևը ինչ-որ կրակի տեսք են տվել, նվիրված է Ժաննա Դարկին, այլ ամեջ են մտնել։ Հիմա մենք գնում ենք այն պատմական հրապարակը, որտեղ 1431 թվականին նահատակվել է Ժաննա Դարկը։ Այժմ այն շրջապատված է սրճարաններով եւ խանութներով, բայց այն շարունակում է մնալ խորհրդանշական վայր։ Այստեղ է գտնվում Ժաննա Դարկի անունով եկեղեցին, կառուցվել է 1979 թվականին Ժաննա Դարկի մահապատժի վայրում, առանձնանում է Լուի Արջի յուրօրինակ ժամանակակից դիզայնով, որը իրենից ներկայացնում է վիկինգների երկար նավը եւ վերևի հատվածում կրակ հիշեցնող կառույցը։ Այդ կրակը, որ խարույկի վրա այրել են Ժաննա Դարկին։ Հրապարակում երևում են 16-րդ դարի Սուրբ Վինսենտ եկեղեցու ավերակները, որը 1944 թվականին ռմբակոծել են եւ վերածել են ավերակների։ Դրա որոշ քարեր դեռևս սփռված են հրապարակում։ Մենք հիմա անցնում ենք այդ հին եկեղեցու ավերակների մոտով ու հիմա գնալու ենք Ժաննա Դարկի եկեղեցին մտնենք։ Եկեղեցու մի ամբողջական պատը հին եկեղեցուց պահպանված պատուհաններն են, խճանկարների մոզաիկայի մասը տեղադրել են հին եկեղեցու մի ամբողջական պատի մեջ, այ որ հիմա մենք մտնենք, դուք կտեսնեք։ Սա այն վայրն է, որտեղ 1431 թվականին խարույկի վրա այրել են Ժաննային հերետիկոսության համար։ Նրան կապել են շուկայի բարձր սյան վրա եւ անգլիացի զինվորները այրել են Ժաննան այդ ժամանակ ընդամենը 19 տարեկան էր։ Մյուս ձևով այսպես դուրս եկավ։ Այդ խաչն է, որտեղ հենց խարույկով այրել են Ժաննա Դարկին, ասում են ինքը այրվել է, սիրտը մնացել է առանց այրվելու։ Ժաննա Դարկը չունի գերեզման եւ չունի նաեւ իսկական դիմանկարը։ Նա երբեք դիմանկարի համար չի նստել նկարչի մոտ եւ նրա կենդանության օրոք որևէ հնարավոր դիմանկար չի պահպանվել։ Եվ այն դիմանկարը, որ մենք հաճախակի տեսնում ենք Ժաննա Դարկի, դա հորինված երևակայական դիմանկար է։ Եկեղեցու ներսը մտանք Ժաննա Դարկի այրված, այդ որ վերևից նայում էի կրակի հրի տեսք ունի, իսկ ներքևը ուներ նավի տեսք, ասում են վիկինգների նավի տեսք են տվել, այդ ձևի է։